Այսօր ես ձեզ կպատմեմ, թե ով է Գրենին, ինչ կապ ունի նա Սլենդրինայի և Սլենդերմենի հետ և նրանց ամբողջական պատմությունը։ Խորը անտառում, Կարմիտուն, որտեղ ապրում էր ոչ մեծ ընտանիք, փոքր աղջիկը Անժելինան, նրա հայրը Սեմը և տատիկն ու պապիկը, որոնց անունները պարզ չէին։ Տատիկը զբաղվում էր հողագործությամբ, Սեմը գնում աշխատանքի, իսկ պապիկը որսով էր զբաղվում։ Դա մենք կարող ենք հասկանալ տանը գտնվող հրացանից, արբալետից, տարբեր տեսակի ծուղակներից և իհարկե մեծ կենդանու մսից։ Անժելինան սովորական երեխաների նման գնում էր դպրոց և հաճախ խաղում էր բակում։ Անհաջողությունները այս ընտանիքում սկսեցին լինել այն պահից, երբ մի օր պապիկը չվերադարձավ Որսից. Սեմը երբ վերադարձավ աշխատանքից, նա գնաց փնտրելու պապիկին։ Նա մոլորվեց անտառում, նրա կոստյումը խոնավացավ անձրևից, նա մտածում էր Անժելինայի մասին և ուզում էր վերադառնալ տուն։ Իսկ թե ինչպես է Սայմոնը դառել Սլենդերմեն, կարող եք իմանալ նախորդ վիդեոներից։ Սեմը չէր վերադարձել տուն շատ երկար ժամանակ, Անժելինան լաց էր լինում, նա մեկ օրում կորցրեց և հորը, և պապիկին։ Տատիկը նրան չէր կարողանում հանգստացնել։ Մի քանի օր անց տուն եկավ մի առևտրական, նա հարցրեց տատիկին, թե ուզում ես ինչ-որ բան գնել։ Տատիկը ասաց վաճառականին, դու ունես այնպիսի մի բան, որ կուրախացնի թորնիկիս։ Առևտրականը խորհուրդ տվեց փափուկ արջուկ։ Տատիկը մտածեց, որ դա շատ լավ նվեր կլինի Անժելինայի համար, և գնեց։ Առևտրականը գնաց, իսկ տատիկը արջուկին տեղադրեց Անժելինայի մահճակալի վրա։ Աղջիկը արթնանալով շատ ուրախացավ և որոշեց, որ երբեք չի բաժանվի նրանից։ Անժելինան արջուկին տանում էր ամեն տեղ նրա հետ և հավատում էր, որ այս արջուկը նրան նվիրել է հայրը։ Իսկ տատիկը չէր կարող պատմել ճիշտը, որովհետև շատ էր սիրում իր թորնիկին։ Մի քանի օր անց Անժելինան սկսեց շատ վատ զգալ իրեն դպրոցում։ Ջերմությունը բարձրացավ, նա դարձել էր սպիտակ, ինչպես ձյունը։ Երեխաները ծիծաղում էին նրա վրա։ Տատիկը տարավ Անժելինային տուն։ Երբ բժիշկը եկավ, նա ասաց, որ Անժելինան հիվանդ է չումայով։ Բժիշկը շատ էր զարմացել, որովհետև դա շատ հին հիվանդություն էր, և հարցրեց, ինչ է փոխվել աղջկա արտաքին աշխարհում վերջերս։ Տատիկը լաց լինելով ասաց, որ գնել էր նրան արջուկ մի առևտրականից։ Տատիկը ստիպված վերցրեց արջուկ Անժելինայի ձեռքից և թաքցրեց նկուղում։ Տատիկը շատ էր զղջում, որ հենց ինքը իր ձեռքերով դրեց այդ վարակված արջուկը Անժելինայի մահճակալին։ 5 օր տանջանքներից հետո Անժելինան մահացավ։ Տատիկը փորձում էր ամեն ձևով փրկել Անժելինային, բայց դա անիմաստ էր։ Որոշ ժամանակ անց այդ առևտրականը նորից եկավ։ Նրա մեքենան անսարքացել էր, նա դուրը թակեց, և երբ դուրը բացվեց, նա տեսավ շատ սարսափելի դեմք։ Տատիկը սկսել էր լույսը չմիացնել տանը, և հենց դրա պատճառով չէր տեսնում, բայց լսողությունը 10 անգամ ավելի էր լավացել։ Առևտրականը արթնացավ տանը, մահճակալին, տատիկը նրան տվել էր 5 օր, հենց այդքան օր էլ տանջվել էր Անժելինան։ Առևտրականը փորձում էր փախչել, բայց նրան ոչ ոք չէր օգնում։ Ամենալավ Գրենիի վերջաբանը այն է, երբ մենք արջուկը նետում ենք Սլենդրինայի մահճակալին, և Սլենդրինայի հոգին ազատվում է, Գրենին կհասկանա, որ ամենակ չի տանը, և կհանգստանա։